Շնորհակալություն, հարգելի փոխհոսնակներ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ներկայացնում եմ գործընկերոջս Սարգիս Խանդանյանին, ում քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը առաջադրել է արտաքին հանձնաժողովների, արտաքին հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածուի պաշտոնում։ Սարգիս Խանդանյանը ծնվել է 1990 թվականի հունիսի 24-ին Գավառում։ 2010 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետը, ստանալով քաղաքագիտության բակալավրի աստիճան։ 2013 թվականին ավարտել է աշխարհի 10 լավագույն բուհերից մեկի՝ Լոնդոնի համալսարանական քոլեջի մարդաբանության ֆակուլտետը, ստանալով անթրոպոլոգիայի գիտության մագիստրոսի աստիճան։ 10-ից 15 թվականներին աշխատել է Սիվիլիթաս հիմնադրամում, 2011-ից եղել է Civilnet առցանց լրատվամիջոցի լրագրող և հաղորդավար։ 2014-15 թվականներին աշխատել է Change.org համաշխարհային սոցիալական արշավների կազմակերպության Արևելյան Եվրոպայի գրասենյակում որպես մեդիա արշավների, հաղորդակցության և հանրային կապերի պատասխանատու։ 2015-16 թվականներին եղել է Հայկական բարեգործական ընդհանուր միության Եվրոպայի գրասենյակների հաղորդակցության և հանրային կապերի պատասխանատու։ 16-ից 18 թվականները աշխատել է Ավրորա մարդասիրական նախաձեռնությունում որպես բովանդակային մասի պատասխանատու խմբագիր։ 2018 թվականի հունիսի 1-ին նշանակվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ։ 2019 թվականին ընտրվել է Ազգային ժողովի 7-րդ գումարման պատգամավոր Իմ քայլը դաշինքի համապետական ցուցակով։ 2021 թվականի հունիսի 20-ին Ազգային ժողովի պատգամավոր է ընտրվել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համապետական ընտրական ցուցակով, 2023 թվականի փետրվարին 9-ին ընտրվել է Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ։ 2023 թվականից ղեկավարել է ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովում Հայաստանի պատվիրակությունը, 23-ից 24 թվականներին զբաղեցրել է վեհաժողովի ժողովրդավարություն, մարդու իրավունքների, հումանիտար հարցերով հանձնաժողովի փոխնախագահի պաշտոնը, 20-ի և 26 թվականներին ընտրվել է նույն հանձնաժողովի նախագահի պաշտոնում, ԵԱՀԿ ԽՎ բյուրոյի անդամ է։ Ղեկավարել է 2024 թվականի Ուզբեկստանում և 2026 թվականի Հունգարիայում կայացած խորհրդարանական ընտրությունների միջազգային դիտորդական առաքելությունը։ 8-րդ գումարման Ազգային ժողովում անդամակցել է Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովում, ԵՄ Հայաստան խորհրդարանական գործընկերության կոմիտեում և միջխորհրդարանական միությունում Հայաստանի պատվիրակություններին։ Ղեկավարել է Հայաստան-Ռումինիա, Հայաստան-Սաուդյան Արաբիա բարեկամական խմբերը։ Սարգիս Խանդանյանը Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ է, կուսակցության արտաքին կապերի պատասխանատու։ Տիրապետում է անգլերեն և ռուսերեն լեզուներին, ուսումնասիրել է թուրքերեն։ Սարգիս Խանդանյանի հետ պատիվ եմ ունեցել բոլորելու իմ 8-րդ աշխատանքային տարին, և այդ տարիները չեմ կարող անվանել մեր քաղաքական թիմի համար ամենադյուրին տարիները, սակայն վստահ կարող եմ ասել, որ պարոն Խանդանյանը իրեն դրսևորել է որպես վստահելի, հավասարակշիռ, խստապահանջ, երբեմն շատ խստապահանջ նաև իր գործընկերների նկատմամբ, պարտաճանաչ գործընկեր։ Որպես արտաքին հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ նա փայլուն իրականացրել է իր առջև դրված խնդիրները։ Առիթ եմ ունեցել նաև պարոն Խանդանյանի հետ մասնակցել թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս մեր միջազգային գործընկերների հետ հանդիպումներին, որտեղ Սարգիս Խանդանյանը կարողացել է առաջ մղել Հայաստանի Հանրապետության օրակարգերը և պաշտպանել մեր երկրի շահը։ Սարգիս Խանդանյանը նաև բացի լավ գործընկերը, համարում եմ շատ լավ ընկեր և սիրով կպատասխանեմ հարցերին։